Հայտնի հեռուստահաղորդավար շոումեն Գարիկ Մարտիրոսյանը տեսանյութ է տեղադրել Instagram-ի իր էջում, որտեղ ծննդյան օրվա առիթով շնորհավորում է իր գործընկերոջը՝ Միխայել Գալուստյանին, կատարելով Ֆիլիպ Կիրկորովի երգը։ Ռուսական փոփ երաժշտության արքան նույնպես միանում է Մարտիրոսյանին երգելով նրա հետ։ Երգի ավարտին նրանց է միանում նաև օրվա մեղավորը՝ Գալուստյանը։ Կիրկորովը երգի ընթացքում ասում է, թե իրենց յուրօրինակ դրյոն պատմություն կմտնի։ Մենք Հայաստանի անունից գնալու ենք Եվրատեսիլ և վերջապես Հայաստանը կհաղթի այդ մրցույթում, հումորով նշել է Կիրկորովը։ Որքան է խմել Կիրկորովը, որ իրեն հայ է համարել։ Տեսանյութը մեկնաբանել է օգտատերերից մեկը։ Հավելենք միայն, որ տեսահոլովակը ավելի քան 115,000 դիտում ունի մի քանի ժամում և հազարավոր մեկնաբանություններ կան հայերի հանդեպ սիրո խոստովանությամբ։ Никого уже не верну. Подожди, Шарманович, так ты знай, что в конце пути дальше драматично. Никого, никого уже не верну. Звоните Матвиенко, пусть нас зовет. Презентация на день рождения Галустяна. И мы следующие едем на Евровидение от Армении. И наконец Армения победит на Евровидении, если мы втроем поедем. Да, надо нас брать. Дорогие друзья, для вас выступали народный артист России и всех остальных стран. Гарик Мартиросян, Филипп Киркоров и Михаил Галустян. Спасибо, Филипп. Спасибо большое, Филипп Киркоров, Гарик Мартиросян. Спасибо большое. Thank you.